Թուրքիան քաղաքագահ Էրդողանը խոստացել է դիմակայել ամերիկյան կողմի ճնշումներին կապված ամերիկացի բուժական հոգեվարական Էնդրյու Բրանսոնին ազատ արձակելու ամերիկյան կողմի պահանջի հետ։ Թուրքիա իշխանությունները վերջինիս մեծադրում են 2016 թվականի հեղաշրջման աճակցելու մեջ։ Դրա հետ մեկտեղ ինքնատշափատ Բրանսոնը տեղափոխվել է տնային կարանգիտակ երկու տարի թուրքական բանտում անցկасնելուց հետո։ Օրերս նախագահ Թրամփը սպառնացել էր, որ ամերիկյան կողմը կարող է պատժամիջոցներ սահմանել Թուրք Վերջինս շինտոն Միเรնի առջե դրված մեгаդրանքները Թուրքիայի նախագահ Էրդողանն արձագանքել է որն կարանկը դիմակայի ամերիկյան պատժամիջոցների սպառնալիքին եւ որ Վաշինգտոնն ի դեմս Թուրքիա կարող է զրկվել հավատալիմ գործընկերоչից։ Մելուցաբանները նա արձանագրում են որ Բրանսնի գործնալ միջազգական կապ ունի ամնում բնակվող թուրք վտանանդի հոկեվորական Ֆեթուլա Գյուլենին արտաքսելու Թուրքիայի պահանջի հետ։ Հիշեցնենք որ թուրքական կոմը մեغاդրում է Գյուլենինի 2016 թվականի հերաշրջում Վերլուծաբանների կարծիքով Թուրք-ամերիկեան հարաբերությունները վերջին ամիսներին որոշակի բարելավման միտում են ցուցաբերել, որի վկայությունը 브րանսոնի տեղափոխումը տնային կալանքի տակ։ Սակայն փորձագիտական շορժանակները կարծում են, որ աջամիջոցների սparnalik նոր դողանի արձագանքը վկայում է, որ կողմերից մեկի գործողությունների արդյունքում հարաբերությունները կրկին լարվել են։ Արամ Ավետիսյան Ամերիկայից այն Վաշինգտոն